Հայոց միջնաբերդի վերակառուցումն ու բարեկարգումը համայնհայության ու առաջին հերթին քարվաճարցիների տարիների երազանքն է։ Չնայած այսօր Շահումյանի շրջկենտրոնում այդ ուղղությամբ հետևողական աշխատանքներ են տարվում, այնուամենայնիվ անելիքները դեռ շատ են։ Ջրամատակարարման ցանցի կառուցումն այդ շարքում առաջինն է։ Շրջանի ջրային ռեսուրսները շատ են, սակայն քաղաքացնող ջուրն այսօր մի կերպ է հերիքում բնակիչներին։ Խմելու ջրի հարցը առավել հրատապ կդառնա ապագայում, անհրաժեշտ կլինի նաև կառուցող բազմաբնակարանի ու դպրոցի ջրամատակարարումն ապահովել։ 24 բնակարան ունեցող այս եռահարկը շահագործման կանձնի սեպտեմբերին, նրա հանդիսավոր բացումն էր իր պատվավոր տեղը կունենա անկախության 21-ին նվիրված միջոցառումների շարքում։ Բնակարանները այսօր կհանձնվի նորեկ եկած վերաբնակիչների, որոնք որ այսօր կան դիմողներ և իհարկե նույնիսկ բացի այս 24 բնակարանը հանձնելու համար մեզ ունենք բնակիչները, որոնք որ դիմել են էլի վերաբնակեցման հարցում, ընթացքը շինությունների վերաբերյալ, ունենք բնակիչներ, որոնք որ իրանք դիմել են քաղաքապետարան և ավականիով որոշումը կայացրել, հատկացրել համապատասխան հողատարածք բնակելի տուն կառուցելու նպատակով, ունենք նման բնակիչներ, որոնք որ այսօր վարդությամբ նման աշխատանքներ ընթացքի մեջ է և ուզում են տուն կառուցեն իրանց համար։ Շինարարությունը գլոբալ շին ընկերությունն է իրականացնում, աշխատանքներում հիմնականում տեղի աշխատուժն է ներգրավվում։ Անհրաժեշտ է և շատ կարևոր ընդհանուր կառուցների շինություններ անելու կալվաճարի վերաբնակեցման համար։ Այսօր 2009 թվականին գլոբալ ՍՊ շինարարության կողմից ուրեմն 4 հարկանի 2 մուտքանոց կառույց է սկսվել կառուցվել և այսօր համարյա կարելի ասել ավարտինա շենքը, 24 բնակարան, ամեն մի մուտքի բնակ տարածքը կազմում է առաջի հարկով 280 քառակուսի մետր։ Կենտրոնական ջարդությունը կառուցում ենք, ունենալ կենտրոնացած ջարդություն, բացի այդ ամեն բնակարանում լինելու տարեստորները տեղադրված, տաք ջուր ապահովելու համար։ Տարածքը բարեկարգվելու է, կոնկրետ այստեղ խաղահրապարական նախատեսվում կողքը, այնպես մանկական խաղահրապարակ, բիսետկաները, բովշմ, կամ չպատկոտով։ Բազմաբնակարանի կողքին դպրոցի նոր շենքն է կառուցվում։ Նոր ուսումնականում 240 աշակերտ ըստ նախատեսվածի իրենց պարապմունքները նորակառուցում են անցկացնելու։ Դպրոցի ներկայիս շենքն ամենայն հավանականությամբ նախադպրոցական տարիքի երեխաներին կտրամադրվի։ Քաղաքաշինության նախարարության տրամադրած նախնական տվյալներով դպրոցի շինարարության համար պետ բյուջեից 680 միլիոն դրամ է հատկացվել։ Քարվաճարի տարածքում բավականին շինություններ է կառուցվել, որոնցից և հանձնվել են շահագործման և աշխատանքները այսօրվա ընթացքի մեջ են։ Մենք պես կանգնած ենք սպորտ դպրոցը, որ արդեն շահագործման է հանձնվել, և 240 տեղանոց դպրոցը, որը շահագործման կհանձնի սեպտեմբեր ամսում, կառուցում է գլոբալ շին ՍՊ-ի կողմից, որը որ պայմանավորվածություն կա ղեկավարության հետ, որ պետք է այս շինությունը շահագործման հանձնի այս տարվա սեպտեմբեր ամսում։ Ինչ նշանակություն կունենան կենթանություն ստացած քաղաքի համար իրականացվող աշխատանքները, պատասխանը թերևս տրամաբանական է, կարևորն այստեղ լավատեսել։ Սամվել Բալայան, Մերոժան Հայրապետյան, օր։